Ուրիշ մենք շատ ծերվեցինք քոլեջների վրա, մասնագիտական կրթության ոլորտում, այդ կարիքորների մշակում, կառավարման խորհուրդները նաև գործածների մասնակցությունը, որ կապ աշխատաշուկայի հետ ուժեղացնենք քաղաքներն ու այլն։ Եվ այսօր ընդամենը Հայաստանում մի 160-170 կարիքոր մշակույթ մասնագիտական կրթության ներառում, երբ որ ասենք թե իրական ցանկը համարը ասում է 1000 է, լավ։ Բարձրագույն բույժեր, մենք տեմպուսի պրոյեկտներ ստացինք համագործակցել, ազգային որակավորման շրջանակ, սեկտորային որակավորման շրջանակ, որոնք ապահովման խնդրի վայր են։ Ես վերջերս մեկ շաբաթով գտնվում եմ Բելգիայում, Գենտի համալսարանում, և Գենտի համալսարանում շատ ունիկալ հետաքրքիր բաներ կան, ուրեմն արտաքին որակի ստուգման տեսուչների կամ աուդիտի մոդելները շատ սահմանափակել են թվալով միայն տարեկան ստուգումների մոդելը, ոնց որ սովորական ISO ստանդարտներով ասենք սերտիֆիկացման աուդիտ, դու սերվերներ չէ, ամեն տարի գաստուգի են, ներքին համակարգերն են ուժեղացնել, ներքին ստուգման մոդելներ, որ շատ հետաքրքիր էր, ու որակի դեպարտամենտը որակա բաներ նախագծել, որ ասում էի մերոնց, գնանք դուք եղել, այդ փորձեք բյուրոյին անդեմ, որտեղ մենք ունենք որակի ապահովման հիմնադրամ, չէ, Թովչարովեն, որ ձեզ ծանոթ անձը, կամ դուք այդ համակարգերն հետևում եք, որ տեխնիկը կարծեմ գնաց ֆրանսիացիների հետ, ուրիշ ճանապարհով առանձին, բայց որոշ մեծ մասը բույրի իրենք են անում։ Եվ հետո նաև դպրոցներ են քիչ եղել ամեն, դպրոցի մակարդակ, որպեսզի դպրոցներում էլ դերակատիրական մտածելակերպ ուժեղացնեն։ Եվ մենք էլ ենք ցանկավորներ տրամադրել, որոշ մոդուլներ են մշակել համաձայնեցել, որ կրթական համակարգ ուժեղացնեն։ Բայց կրթական համակարգ ունի մի պրոբլեմ դպրոցներում և հատկապես քոլեջներում, որ ուսուցիչները աշխատավարձները ցածր է, իհարկե գոյերում են իմ բարձր չի, բայց շատ ցածր է, մոդեր չեն, իմ մարդիկ են, մեթոդիկանները հին են, ուսանողները հին են, ու մտածելակերպն է նաև հին։ Ես հիշում եմ, որ քորերներին ասենք, որ ենթանք ավտոգործ են սովորացնում, ասում դե հիմա այսպես, այսպես, այսպես մեքենաների շուկան տեսականները, ինչ պատասխանը դասախոսը ասենք, որ ինչ ասում, դե ասում որ շարժիչի աշխատանքի սկզբունքը չի փոխվել։ Բայց այսօր մեքենան գրող տանի այն շարժիչ չի, այսօր մեքենայի շատ ավելի կարևոր մաս դարձել են ամոտ են սմարտ համակարգը, էլեկտրոնիկան, չէ, ավտանգությանը և այլ նավիգացիաների իբեր հնարավորություններ, որոշ որ կոմֆորտ և անվտանգություն և այլ բաներ են ստեղծում, չէ, կամ նյութերի օգտագործման օրը կոմպոզիտ և այլ բաների, այսինքն գազ պիտի սյատ ազինի վրա, դրոստական ասած, ասենք իրականորեն ավտոգործով այդ պոլիգոններից մենք խնդիր ունենք, ճիշտ է, դուք պոլիտեխնիկում չէ բավականի լաբորատորիաների մասին լավացրել եք, բայց ինձ։ Եվ ես նաև կուզեի 11 երակա ճյուղեր հավաքացնել, ասնեի միջին ինժեներինգի մասերի։ Դեր Հայաստանի կառավարությունը 12 թվականին պաշտոնապես 11 ոլորտներ ճանաչել է երակը։ Աշխարհի հանրապաշտպանությունը, տեղական տեխնոլոգիաները, ճշգրիտ ճարտարագիտությունը, որը համիջապես կապում է ձեր պրոֆիլի հետ, երկրորդ չորրորդ ուրեմն հետևաշտաբերությունը, հատկապես կարևորը դեղագործությունը, տուրիզմը, ոսկերչությունը, ադամանդագործությունը, ուրեմն մեքենաշինությունը, գինեգործությունը, կոնյակագործությունը, կմանի գյուղատրեքները և դերամշակումը, որպես պահատները և այլ մենք հիմնականում Եներգետիկայով հատացում ու այդ։ Հիմա, այդ 11 ճյուղերի 11 ոլորտները, կեսը հնից եկող պատմությունն է, այն կլաստերների տեսությունը ամերիկացիներ սկսեցին զարգացնել, չէ։ Այդ եւ GIZ-ը միշտ ողջում են, օրինակ դեղագործություն, գինեգործություն, կոնյակագործություն, կամ ասենք թե Unidon այսօր Ռուսաստանի կառավարության ներկումաներով Մաքի Unidon համակարգը կարևոր ուղի չէ զարգացում, այդ ցույց հայկական ասենք ապուսներ եւ այլ ակն բավականից կնարտանվել է Երևան Ռուսաստան։ Ինժեներինգը IT-ներ, ասենք, տեղական ուժերով կամ որոշ չափով նաև արտոնությունների շնորհիվ հարկային համակարգում դե գիտեք, բավականին կառավարությունը տվեց ավտոնոմ իրավիճակը, չէ՞, IT-ի ոլորտի համար։ Ուրեմն, միջեզնելով եկամտային հարկը կամ ասենք թե կառուտահարկը եւ այլն, որ կարողանան ասենք, եւ այսօր IT-ի ոլորտը 500 միլիոն դոլարից ավելի է ասել այդ ոլորտը Հայաստանում, ինքը հավասար է ամեն հանրապետության ծավալներին, այսինքն լուրջ մրցակցումը արդեն հանրապետության հետ իր ծավալներով, զբաղվածության հեռավորներով եւ այլն։ Բայց այ
այս 11 ոլորտը պետությունը տարբեր կերպերով խրախուսում է։ Սկզբում ասենք ինչ էր անում, եւ հիմա էլ դրա կոմպոնենտը կա։ Այդ ոլորտներում եթե միջազգային ֆորումներ ցուցանձներ կան, ենք կարող ենք մասնակցի ծասերս ուսիդավորենք։ Երկրորդը որոշ, ուրեմն միջև 1.5 տարի առաջ ISO համակարգի ներդրման ծասերի կեսը կարող է կողոճել։ Երրորդը ասենք թե հյուրանոցության ոլորտում տեսնում ենք տեխնիկա կամ վարկերի սուբսիդավորում կամ ինչ-որ կոմպենսացիաներ կամ հարկային արտոնիստներ եւ այլն, բայց ոչ բոլորն է դա հասնում, մի մասին դա չի հասել, մի մասին հասել է, այսինքն ռեսուրսները դեռ շատ չեն բավարարում եւ այդ ոլորտներում էլ եթե այսպես հիմա մենք վերցնենք, այսօր մեր առաջատար ոլորտները, այսպես պայմանական եթե ասենք, հիմնականում անկարգաբերությունը, IT-ն, ծրագրային հաշտամբերությունը, երրորդը, չորրորդը արդեն գյուղատնտեսական մթերքների արտադրությունը, որ ավելի ուժեղացավ, ջերմոցների եւ այլ միջերի եւ այլ շնորհիվ եւ հաջորդը երեք ինչ-որ չափով ինժեներներն են, որը պետք է ավելի ուժեղացավ։ Նո Հայաստանի կառավարությունը, որ անցյալի օկտեմբերին որ կառավարությունը հաստատեց իր ծրագրի եւ տարեկան բյուջեի, տարեկան ծրագրի եւ գաղտնիների, այնտեղ շատ հետաքրքիր բաներ են նախատեսված, օրինակ քրթության բնագավառում հնազգիտական առաքաղաքային շարքերը ուժեղացնել, հեռակապիտական քրթությունը ուժեղացնել, նաև ֆինանսների հասարակումը ծառայությունից, հաջորդը ուրեմն շատ լավ գովեսական ոլորտում են աջակցման բաներ նախատեսում, 18-ից սկսած Հայաստանում պետք է կառուցվեն ամեն տարի մինիմում 100 հեկտար ժամանակակից այգիներ։ Պետական աջակցություններ։ Երրորդը պետական արտադրանքների խթանումը ներդրումը փոխարինելու համար այս մոդելը ընդհանուր աշխատում եւ տարբեր հարկային արտադրություններ, որոնք որ հարկային օրենսդրքի հիմա վերանայման ճանապարհով կամ առանձին հոդվածներ ձևերով մենք փորձում ենք օգնել հարկավորել։ Մի խոսքով ես կարծում եմ, որ կառավարության կարևոր խնդիրները շատ են, շատ լավ այսպես հիմքեր են դրում, որոնք դեռ շատ ակնհայտ ու կարևոր չեք տեսնում, բայց մի քանիսից հետո էականորեն լավ պլատֆորմ կունենա ձեզ հանդեսյան վերացման համար, եթե այս թիմը կարող է այդ մոդելը շարունակել։ Ես չեմ հասկանում, ինչ նշանակում քրթության բանը ուժեղացնել։ Ինչ պիտի անեն, որ ուժեղացնեն։ Ասեմ ինչ։ Այստեղ մի քանի ճանապարհներ կան։ Առաջինը, ես դրսում շատ եմ ուսմանել ջրի ներդրումներ, նախ մենք պետք է քրթական ոչնական մասը դավացնենք։ Օրինակ մենք հիմա մի կոնցեպցիայի վրա ենք աշխատում, որ ասում ենք նաև ջայզետին կամ ասում ենք պետությանը, բայց առավելությունը ասում պաշտոնապես պիլոտային ջայզետի աջակցությամբ սկսի։ Մենք օրինակ ասում ենք զարգացնենք ձեռնարկությունը որպես ուսուցման վայր կատեգորիա։ Enterprise as a place of learning, ամենը ասած։ Ինչու՞ ժամանակին հավասարը բավարարում է զարգացնել։ Այսինքն դա չի աշխատում, որ որոշակի չափանիշներ պետք է բավարարի այդ ապագերությունը, որ նա թույլ տաս դառնա նաև կրթության վայր, որ կարողած երեխաներին իրանք ես ցույց տաս կատարելս եւ այլն եւ այլն։ Սա մի մոդել է։ Երկրորդ մոդելը օրինակ կորերներին ասում են, բայց դեռ լավ չեն ասում։ Օրինակ ասում են մեծ գումար չի, 100,000 դրամի, ասենք օրինակ ծննդի ոլորտում հում քարեք, պամիդոր, բանջար, բազմաժանրային վարը, տարեք աղցոյի գործարանի հետ հում կտրեք, ձեր ուսանողների միասին ոսկագծով այդ 100,000 դրամի հումքի վրա պրոդուկտ թողարկեք, որ գործածում չտուժի։ Ձեր ուսանողները ծերունդը մասնակցեն արտադրեն։ Խավեր արտադրեն պատ։ Հետո ասում եմ պատուները վերցեք այս ձեր քոլեջները, դրանք դեր բուֆետներում վաճառեք ձեր ուսանողների վրա, որպես ձեր եկամուտի արկը կամ product, թեկուզ սեփական կարիքներ։ Բայց արեք, որ սովորացնեք երեխեքին ուսանողությանը դրան բռնել։ Ուրաս դուալ համակարգը գերմանական, ջայզետը փորձում են մախտանել, որ դա Գերմանիան գիտեք, քոլեջներում 60%-ը ուսուցման ասումա գործածուի մոտ։ Անգլիան ես շատ դա ուսնասել, օրինակ անցյալ այս հարցունայի Ուելսոն եւ Միշան Իռլանդիայում եւ նաեւ առաջ Շոտլանդիայում, դրանք առաջ Անգլիայում, բոլոր 4 հատվածներում Անգլիայի միացյալ թակավորության ուսնասիրել։ Օրինակ Ուելսի նահանգում հիմնականում բնակչությունը 3 միլիոն է, ունեն 11 միլիոն ոչխարներ։ Ոչխարաբուծական, այսպես մնացած դեպերային մակարդակի երկիր ամենաթույլ զարգացած տնտեսությունն ունի
միացած թակավորության մեջ։ Հիմա որ շուտ ավտոբերություն Եվրոպայից զարգացնել, Եվրոպայից երկրտությունը խթանային, իրենք աշխատության ինստիտուտն են զարգացնում, ընդ որում այնտեղ այդ քոլեջները մրցույթին մասնակցում են հաշվում իրավունքով գործատուի համար, որ գործատուն ասում այս հանձին ես կնախընտրեմ ես ներ ոչ թե աշխատության այլ կրթության մեջ։ Առաջին տարի քոլեջը կրթում է լրիվի մոտ, ընդամենը 20-25 օր էր պրակտիկ անցնում գործատուի մոտ, երկրորդ տարում արդեն աշխատության 80%-ը գործատուի մոտ է, 20%-ը քոլեջում, երրորդ տարին լրիվ ամբողջությամբ գործատուի մոտ է։ Դրեմը եղա աստնասկաները արտադրող գործարանում, ինչպես նախկին մշակ գործարանում իչնեն որ աստնասկաները մշակում արտադրող չէ, որ ես պորմանների ուղերը։ Աշկերկության երորդ տարում կտնում ուսանողը ստանում 2600 ֆունտ ստերլինգ արդեն աշխատած։ Աշխատում էր գո ինժեներական հզոր, ասենք մարով, ազան երներ, ասենք Եվլանդիայի միության երներ։ Այսինքն մոդելներ կան, պետք է ուղղակի մոդելներով մենք։ Հիմա, կարո՞ղ ձեր դերակատարությանը, այսպես ասած, որպես ինժեներական մտքի մարդը կներեք ես այն պատասխանը։ Հայոց ջան, լսում եմ։ Հիմա ոչ չէ թե ավարտել։ Քանիսին նա հանդիպենք, որ կան։ Մենք 6-ից կավարտեն երեք, հա, արդեն։ Հա, հաստատ։ Երևի 7-20 պակաս, 15 պակաս ուտի, ուզում ես, հա, դա բանով է քիչ։ Հա, 7-7-ին։ Հա։ Հա։ Եվ։ Ուրեմն, նա տեսեք, ես ճիշտ ասած ինժեներինգի առումով վերաբերվում ավելի լայն եմ իմաստով, որ մենք ինժեներինգը կիրառենք և բոլոր ուղղություններին։ Այսինքն ինովատիվ մոտեցումներ ունեն մի քանի ուղղություններին։ Ես շատ պետք է ցավոր եմ ասում, բայց ես ինքս շատ եմ ասել նախորդ տարիներ հիմա։ Մեր գործատուների առաջացումը 50%-ն է, դա հետ հիմա ասում եմ 70%։ Ուրեմն ես մենք էականում հետ ենք գնում, էականում, և այդ հետ մնալը մի քանի առումներով